դարձյան իմ հարցը կապված է վերջերս հետք էլեկտրոնային պարբերականում հրապարակված մի հետաքննության հետ, որտեղ բաց հայտվել էր պաստերով, որ Երևան քաղաքում մանկապարտեզներ են սեփական աշնորվել և բայց մենք գիտենք, որ Երևան քաղաքում երեխաները տարիներով հերթերում սպասում են, որ գնան մանկապարտեզ։ Հիմա հարցս վերաբերում է ընդհանրապես, նաև Վանաձորում կա նման դեպք, հանրապետության տարածքով մեկ, մենք արդյոք չպետք է մինչև անցումային արդարադատության որևէ կոնցեպտ քննարկելը կամ որևէ բան անել այս ուղղությամբ, չպետք է պետական շահերի պաշտպանության շրջանակներում այդ գույքի սեփական աշնորհման հիմքերը ուսումնասիրելով գույքը քրեական գործի շրջանակներում ետ վերադարձնել։ Այստեղ անգամ ես ասեմ ձեզ, ես ինչ-որ մեկին պատժելու մասին էլ չեմ ուզում մտածել, այլ գույքը հետ պետության և համայնքների վերադարձնելու մասին եմ մտածում, որ մենք կարողանանք վերականգնել գոնե այն ինչ-որ ժամանակին եղել է։ Օրինակ Վանաձորում մենք մանկապարտեզ ունենք, որը դարձել է հյուրանոց, Երևանում ունենք, որ դարձել է ռեստորան, և այդ հետաքննությունը շարունակվում է, ես ուզում եմ իմանալ, թե արդյոք կահարուցված քրեական գործ և ինչ ուղղությամբ է գնում մեր գլխավոր դատախազությունը, ինչ արդյունքներ կարող ենք ակնկալել այս գործերով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան, կարևոր հարց եք բարձրացնում և ասեմ, որ այդ հարցը հենց ձեր կողմից մատնանշված աղբյուրում հրապարակման առաջին իսկ պահից արժանացել է մեր ուշադրությանը։ Եվ այդ հրապարակման մեջ նշված համապատասխան փաստերով ներկայումս մեր մասնագիտացված ստորաբաժանումը մանրակրկիտ ուսումնասիրություն է իրականացնում ձեր կողմից նշված հենց այդ ձեռքբերման համապատասխան ստուգումների ուղղությամբ։ Բացի դրանից, ունենք նաև այս պահին հարուցված քրեական գործ, որի նախաքննության շրջանակներում թվով քիչ շուրջ 5 մանկապարտազների գործունեությունն է այսպես կոչված քննության առարկա դարձել, նկատի ունենալով, որ ձեռք են բերվել տվյալներ առերևույթ հանցագործության մասին։ Մեր ուսումնասիրությունները ակտիվորեն շարունակվում են և բոլոր են դեպքերում, որտեղ ձեռք կբերվեն համապատասխան տվյալներ, Ա. հանցագործության փաստի վերաբերյալ, Բ. պետության համապատասխան գույքային շահ ապահովելու ուղղությամբ դատախազական այլ գործիքները ներգործելու, մի վարկյան չվարանեք, դրանք բոլորը գործադրվելու են։ Արձագանքեք, պարոն Մարուկյան, խնդրեմ։ Շնորհակալություն, եթե չարձագանքեք։ Շնորհակալություն, ես ուղղակի ուզում եի նաև հասկանանք նաև իրավական մեխանիզմի առումով, էլի, մենք կարող ենք ակնկալել, որ հարուցված քրեական գործերով նշված գույքերը հնարավոր է վերադարձվեն համայնքներին և պետությանը։ Մենք նման ակնկալիք կարող ենք ունենալ, այսինքն ոչ միայն, չգիտեմ, ակնկալիքը չլինի, որ զուտ խոսենք դրա մասին, բացահայտվի, բայց արդյունքը, այսինքն գույքը հնարավոր է վերադարձնել, թե ոչ։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան, բնականաբար մենք այդ տեսակ միջոցներ, որ ձեռնարկում ենք, մեր ակնկալիքը հենց այն է, որ եթե կատարվել է հանցագործություն կամ իրավախախտման ցանկացած այլ ձևով պետությանը վնաս է պատճառվել, առաջնային խնդիրներից մեկը այդ վնասի վերականգնումն է։ Իսկ թե այդ վնասի վերականգնման ինչ այսօրվա և այս պահին մշակման փուլում գտնվող մեխանիզմներ կան, դրանք ամբողջ իրենց ուժով գործադրվելու են։ Եվ այո, եթե ձեզ ընդհանուր փաստն է հետաքրքրում, ակնկալելու ենք, որ ունենալու ենք պետությանը պատճառած վնասի վերականգնում, միանշանակ ակնկալելու ենք։